ողջույն Տիգրան, ի՞նչ կա, ինչու ես գունատ։ Բարև Սյունե ջան, անհոգ եղիր, լավ եմ, հետ ուր ես շտապում։ Դե ինչպես միշտ, հարցազրույցներից եմ ուշանում, բնապահպանական թեմաների մեջ եմ խորացել։ Ահա, սա էլ քեզ ռեպորտաժի թեմա։ Իսկապես արժե այս մասին գրել, Երանի մի օր բոլոր մեքենաները հեծանիվներով փոխարինվեն։ Դե լավ, ես բազեմ։ Քո խնդրի պատճառը նստակյաց կյանք վարելն է, հեծանիվ քշիր, տես որքան լավ կզգաս քեզ, քաշդ էլ կկարգավորվի։ Իսկ դուք գիտեիք, որ հեծանիվ վարելի ժամում մոտ 500 կալորիա ենք ծախսում, բայց հարցը միայն իհարելը չէ, այն բազմաթիվ խնդիրներից է փրկում, բնությանը վնասող արտանետումներ չունի, 45%-ով կանխարգելում է քաղցկեղը, 46%-ով սրտանոթային հիվանդությունները, ազատում է մարզադահլիճ գնալու հոգսից, որովհետև լիովին փոխարինում է ֆիզիկական ակտիվությամբ և որ ամենակարևորն է, հեծանիվը սթրեսները քամու հետ սրող ու մոտիվացնող հրաշալի ընկեր է։ Հրաշալի էր, ապրես, ես դեռ 3 էի ուզում հեծանիվ գնել, կգաս ինձ հետ։ Արժե մի անգամից լավը գնել, բայց ինչ էլ գները։ Իսկապես, այսքան չէի նախատեսել։ Ես գիտեմ ինչ կանենք, մանկական զբոսայգում հեծանիվների վարձույթի կետ կա, և տեղն է հարմար, և գները, արի գնանք քշելու։